Մայիսի 28-ին Հայաստանի Հանրապետության հիմնադրման օրը ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանը ազգային ազատագրական պայքարի շրջանակներում հայտարարեց կամավորագրում սկսելու մասին։ Շեշտվեց. Արկա աշխարհ քաղաքական իրադարձությունների եւ դրանց հետևանքով Հայաստանին սպասվող մարտահրավերներին դիմակայելու համար Հայությունը կանգնած է երկու հիմնական խնդրի առաջ. Առաջին ժամանակավոր կառավարության ձևավորում, երկրորդ ինքնապաշտպանության կազմակերպում։ Եվ հենց այդ օրն էլ մեկնարկեց կամավորների ցուցակագրումը։ Ժիրայր Սեֆիլյանի համախմբման կոչին մեր բազմաթիվ հայրենակիցներ են արձագանքել, թե Հայաստանից, թե Սփյուռքից։ Կամավորագրվածների առաջին խմբի հետ հանդիպում խորհրդակցություն անցկացվեց։ Մեկնարկին հնչեց Նուբարաշենի բանտում գտնվող բևեռի խորհրդի անդամ Աբստամ Վարուժան Ավետիսյանի խոսքը՝ երթում պաշտպանելու հայրենիքը։ Ելույթը Վարուժան Ավետիսյանն ունեցել է 2021 թվականի նոյեմբերի 9-ին Ազատության հրապարակում տեղի ունեցած բևեռի հանրահավաքի ժամանակ։ Գերադասել անձնականից, և պաշտպանել հայրենիքը, իրավունքն ու ազատությունը։ Խորհրդակցության ընթացքում հայտարարվեց, որ ստեղծվել է աշխատանքային խումբ, որն այսօրվանից հուլիսի 11-ից սկսում է դասընթացները կամավորների առաջին խմբի հետ։ Այն կտևի 4 շաբաթ։ Այնուհետ կմեկնարկի կամավորների պատրաստվածության երկրորդ փուլը։ Նպատակ կա հնարավորինս կարճ ժամանակում ձևավորել կարգապահական ստորաբաժանումներ ունեցող մոբիլ կազմակերպվածք, որը պատրաստ կլինի դիմադրելու ներքին ու արտաքին վտանգներին։ Ուստի պահանջվեց լինել պատասխանատու, կարգապահ, հայրենիքի պաշտպանությանը մոտենալ բարձր գիտակցումով։ Ներքին իմաստով խնդիրներից մեկը կարող է նաև լինել քաոսային վիճակը, որ կարող է ստեղծվի։ Ոչ ոք չի կարող բացառել մեր ռեգիոնի սիրիականացումը, ոչ ոք չի կարող բացառել։ Եվ ըստ էության այդ մեր այս քայլով, որ մենք ուզում ենք առնվազն մի քանի 100 նվիրյալ մարդկանցով ձևավորել այդ կառավարելի մոբիլ կազմակերպվածքը, նպատակ ունենալով, որ արտաքին առհավիրքի դեպքում, թե ներքին, այդ կազմակերպվածքի շուրջ շատ շուտ մի քանի 1000 կարելի է կազմակերպել։ Այդ պատկերացրեք, այդ բահը որ կա գլխավոր վտանգի և մեր կազմակերպվածությունը դե զրոյ է լինում, պատկերացրեք ինչ է լինելու։ Ուրեմն գլխավոր մեր անելիքը ես ասեցի ինչ է, որին մենք հանգրվաններով պիտի հասնենք, և ծեր լրջության չափն է, որ որոշելու մենք հաջողելու ենք, թե չէ։ Եթե պետք եղած մագարտակի լրջությունը չբերեցինք բոլորս, մենք չենք հաջողելու։ Այդ ինչ ինչ խնդիր, որ դրել ենք մեր առաջ, դրա մենք չենք հասնել։ Առաջին խումբը մեկ ամսյա դասընթացներից հետո կանցնի պատրաստվածության հաջորդ փուլին։ Զուգահեռաբար կմեկնարկեն աշխատանքները մյուս խմբերի հետ։ Հայրենիքի պաշտպանությանը կամավորագրված մեր հայրենակիցների հետ հանդիպմանը հայտարարվեց նաև։ Լրջանալ է պետք ու գիտակցել, թե ինչպիսի արհավիրքի առաջ ենք այսօր կանգնած։ Մեր տարածաշրջանի սիրիականացումը բացառված չէ։ Ուստի նշվեց, որ պատասխանատու այս ժամանակահատվածում միայն հայ ժողովրդի համախմբմամբ է հնարավոր պայքարել ու դիմադրել այն վտանգներին, որոնք դավաճան իշխանության հայակործան քաղաքականության արդյունքում մոտենում են մեզ։ Եվ շատեր, ես կասեի, բացարձակ մեծամասնությունը մեր ժողովրդի, դա լինի հայաստանապնակ, թե Սփյուռքում, չեմ պատկերացնում, թե ինչեր կարող է լինել։ Ուղղակի չեմ պատկերացնում։ Այնինչ տեսանք 44 օրվա պատերազմում, բոլորս դակավին տարաբում ենք,
այդ ամենով, բայց շատ ավելի վատը կարող է լինել։ Սա չեն հասկանում, շատ ցավոք եւ այդ պատճառով մեր գործը շատ դժվար է լինելու։ Ուրեմն այստեղ ֆիքսում ենք։ Չենք գիտակցում ինչպիսի արհավիքների առաջ են կանգնած։ Եվ փոխանակ որպես ժողովուրդ, որպես ազգ լրջանանք եւ նախապատրաստվենք այդ ամեն ինչին, առաջին հերթին կանխարգելելու, եթե ոչ դիմադրելու, փոխարեն այդ ամենով զբաղվելու, այսօր մեր ժողովրդի, մեր ազգի բարակդվածության չափը ես կասեի աննախադեպ է։ Հասկանանք, որ հայ տղամարդը բացի իր քաղաքացիական, սովորական կենցաղի գործողություններից պետք է ունենա զինվորի կրթություն, զինվորի մասնագիտություն եւ լինի նաեւ զինվոր։ Ցավոք սրտի մենք դատապարտված ենք դրան եւ այդ երկու ճակատագիր չունենք։ Մենք չգիտենք, որ պահին ինչ կլինի։ Այս անկախատեսելի իրավիճակի մեջ, երբ որ ամեն վարկյան փոխվում է իրադրություն, մենք պետք է պատրաստ լինենք այն օրվան, երբ կարիք լինի բոլորս միասին պաշտպանենք մեր հայրենիքը։ Դա լինի ցանկացած տիպի ոտնձգությունից, ինչպես Ժիրար Սևիլյանը ասեց, դա կլինի ներքին սպառնալիք, արտաքին սպառնալիք, ցանկացած սպառնալիք։ Ինչու ենք հիմա մենք դա փորձում նախաձեռնել, որովհետև հասկանում ենք, որ մեզնից բացի դա լավ կլիներ, որ պետությունը ինքը այդ բանը նախաձեռներ, բայց մենք գիտենք, որ մենք գաղութ ենք, գաղութում ենք ապրում։ Եվ գաղութում չի լինում պետություն, դա ֆսևդոպետություն է։ Եվ մենք պետք է մեր ինքնապաշտպանական իմունիտետը վերականգնենք եւ եղանակ փոխենք, իրավիճակ փոխենք։ Նմանատիպ հանդիպում քննարկումներ առաջիկայում կանցկացվեն կամավորագրված մյուս խմբերի հետ։ Ի դեպ, ցուցակագրումը շարունակվում է։ Հայրենիքի պաշտպանության գործին մասնակից դառնալու համար կամավորագրվեք ձեր էկրաններին առկա QR կոդի միջոցով։Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։